Փետրվարի 14-ին Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը Հանրապետության ռազմական գերատեսչության ղեկավար գեներալ-մայոր Կարեն Աբրահամյանի և մի շարք բարձրաստիճան պաշտոնյաների ու զինվորականների ուղեկցությամբ աշխատանքային շրջայց է իրականացրել հարավային ուղղությամբ գործող միավորումներից մեկի ենթակա զորամասերում և առաջնագծում։ Գնդապետ Սամվել Սարգսյանի հրամանատարությամբ գործող զորամասի մարտական հերթապահություն կրող գումարտակներից մեկը, որն ի դեպ նախորդ տարվա արդյունքներով դասվել է լավագույնների շարքին, այսուհետ կտեղակայվի կապիտալ վերանորոգված և արդի բոլոր չափորոշիչներին համապատասխանող զորանոցում։ Հանրապետության նախագահն ու պաշտպանության նախարարը շրջել են նորաբաց շինության տարածքում գնահատել կատարված աշխատանքների որակը։ Պայմանները տեսել եմ նորմալ է, ամեն ինչ ստեղծված է ծառայությունը նորմալ կազմակերպելու համար, ինձ թվում է լավ կնպաստի ծառայությանը։ Այս շենքում ամեն ինչ կա, ամեն ինչ նախատեսված է զինվորի ողջ օրվա, այսինքն իր տարիքները հոգալու, իր ամեն ինչը, թե զբաղմունքը առօրյա կյանքում, թե օրվա մեջ պարապմունքները, գեղեցիկ լսարանները կառուցված ազնակազմի մարտական պատրաստության պարապմունքների ժամանակ անցկացնելու, կան սպորտանկյուններ, որը հնարավորություն է տալու ազատ ժամերին զբաղվեն սպորտով, կա կենցաղ սպասարկման սենյակներ, որտեղ զինծառայողները լրիվությամբ կարողանալու են իրենց արտաքին տեսքը կարգի բերեն, մի խոսքով ամեն ինչ կա, որպեսզի զինվորը լիարժեք իր ծառայությունը կազմակերպի։ Բակո Սահակյանը այնուհետև այցելել է մեխակավանի զինավան, հանդիպել սպայական ընտանիքների անդամներին, ծանոթացել նրանց ուզող խնդիրներին։ Վերջին շրջանում զինավանի արտաքին բարեկարգման ու կենսական նշանակություն ունեցող ենթակառուցվածքների զարգացման հարցերը գտնվել են Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության անմիջական ուշադրության կենտրոնում, և իրականացված ու շարունակվող աշխատանքների արդյունքները արդեն իսկ շոշափելի են։ Զինավանի բնակիչները ուրախությամբ են խոսում հատկապես մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի մասին, որը իր գոյության ընդամենը մի քանի ամիսների ընթացքում հասրել է դառնալ ոչ միայն զինվորական ընտանիքների կրտսեր անդամների, այլ նաև շրջակա գյուղերի երեխաների ամենասիրելի վայրերից մեկը։ Սպաների կանայք են այնտեղ կենտրոնում աշխատում, իրանց էլ է զբաղվածություն, աշխատանքային տեղ էր, երեխաների հետ կապված էլ ավելի զարգացման աստիճանի է բերում իրանց առօրյան։ Աշխատանքային շրջայցը Բակո Սահակյանն ու Կարեն Աբրահամյանը եզրափակել են հարավային առաջնագծում։ Այստեղ բարձրաստիճան հյուրերը հետաքրքրվել են օպերատիվ մարտավարական իրադրությամբ, սոցիալ-կենցաղային ու ծառայողական պայմաններով, լսել դիրքապաս զինվորականների առաջարկությունները նշված պայմանների հետագա բարելավման առումով։ Զինվորականները գերագույն գլխավոր հրամանատարին վստահեցրել են, որ պատրաստ են ցանկացած պահի կատարել մարտական առաջադրանքներ և անխախտ պահել, իսկ հարկ եղած դեպքում նաև ընդլայնել մեր երկրի սահմանները։ Ծառայությունը ասում է նորմալ, նույնիսկ ես կասեի ավելի լավ։ Մենք կանգնած ենք հայերենիքի սահմանին ու դա ավելի պատվի հարց է։ Գիշերները հսկում ենք ձայնալսային համակարգներով, ցերեկը դիտարկումներ են կատարում։ Ամեն ինչ շատ լավ անցնում, հարմարավետություն ամեն ինչ կա, շատ լավ, հակառակ քորտի կողմի շարժելու մեզ զեկուցում ենք։ Նշենք, որ աշխատանքային այցի ընթացքում ըստ ուղղությունների Արցախի Հանրապետության նախագահը նաև խնդիրներ է առաջադրել առանձին ոլորտի պատասխանատու զինվորականների և պաշտոնյաների։